Tehát és valami nincs ilyesmi, hogy kap ezt azt, azt mondja, nincs tűnne, hogy most tovább rávad. Գնացեք Հայաստանի սահմանամերձ տարածքները, տեսեք ով է մշտա դիտարկում անում, իսկ այդ մշտա դիտարկում անողները եվրոպական դիտորդներն են, ու եթե Հայաստանը Եվրոպայի սահման չի, այդ եվրոդիտորդները սահմանին ինչ են անում, կամ եթե իրենք չեն ուզում, որ մենք Եվրոպա լինենք, ինչի են եկել այստեղ ու մեր սահմանները մշտա դիտարկում։ Ընդհանուր առմամբ, որ Եվրոպայում մեզ սպասում են այդ Եվրոպայի խորհրդարանը ԵԽԽՎ-ում բանաձև ընդունվեց, ճիշտ թվերը չեմ հիշում, չասեմ, 504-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 
ճանապարհները համարում եմ լավ, ժողովրդի ակտիվությունը դրական։ Ես անկեղծ պիտի ասեմ, որ վերջին շրջանի շփումները ցույց է տալիս, որ հանրության 50%-ը пассив է, կամ ավելի շուտ վախեցած, որևէ փոփոխություն չի ուզում, որտեղ ցանկացած փոփոխության մեջ է վտանգ տեսնում, ինքը ոչինչ չի առաջարկում, ցանկացած առաջարկ մերժում է։ Մնացած 50%-ը ակտիվ է, 50%-ից 30%-ը հստակ մերժում է։ Այդ 30%-ը հստակ Եվրոմիությունն է ուզում, այն մնացած 20%-ը բաժանվում է նախկինների եւ նորերի մեջ։ Ինչ ակնկալիքներով այդ 50%-ը Եվրոմիություն ուզում։ Այն ակնկալիքներով, որ Եվրոպայի Հայաստան գալը Հայաստանին կբերի առաջին հերթին անվտանգություն, երկրորդ հերթին զարգացող տնտեսություն, երրորդ հերթին իրական առողջապահություն, նոր տեխնոլոգիաներ, լավ կրթություն, եւ ընդհանրապես մեր ժողովրդի իր տեսակով ավելի շատ եվրոպական է, եւ մեր հարևանների հետ եթե համեմատենք, մենք մեր տեսակով, մեր մոտեցումներով, մեր աշխարհընկալումով, քաղաքակրթական արժեքներով ամբողջությամբ Եվրոպա ենք, ու գյումրեցին ճիշտ է ասում, մենք որ Եվրոպա ենք, եվրոպացի գուրեին։ Տեսեք, քայլեցիք այսքան դրամատուրգիաներով ո՞նց։ Ինչպես։ Գյումրին այսքան քայլեցիք մարդկանցի քաղաքներից շատ զարմանալի, իմ համար Գյումրի շատ փոխվել է, ինչի համար շատ-շատ ուրախ եմ։ Վարսավիրանոցից Վարսավիրը դուրս եկել, ասում է, պարոն Սարգսյան, եկեք սպասարկեմ։ Մոտենում եմ փողոցում, նախկինում այդպես չէր։ Հատուկ շուկա եմ ուզել մտնել, ցանկացել եմ որ շուկա մտնեմ, իրական մտնոլորտը հասկանալու համար։ Ես առաջի անգամ չի որ Գյումրիում քարոշություն եմ ուզում։ Ես այսպիսի վիճակ չեմ տեսել։ Մարդիկ խոսում են, մարդիկ իրենք են մոտենում, հարցեր են տալիս, բանավիճում են, մարդիկ ուզում են հետդ նկարվեն։ Շատ դրական, մարդը կանգնած, ասում է, զեկուցում եմ, գնացել ստորագրել եմ մի տուր բուկլետը։ Շատ շնորհակալ եմ։ Համենայն դեպս գեղեցիկ է հնչում ձեր ակնկալիքների մասով, բայց ինչ ռիսկեր եք դուք տեսնում այս ճանապարհին։ Գիտեք, այն ռիսկերը, ինչը տեսել են Վրաստանը եւ Մոլդովան, երբ որ իրենք հայտ են ներկայացրել Եվրոմիության անդամակցության, այսինքն այն ամենի մասին, ինչի մասին խոսում են նախկինները, խոսում են նաեւ այսօրվա իշխանությունը, իսկ մտածել եք, որ գազը կփակեն, իսկ մտածել եք, որ գինին ու կոնյակը չեն թողի, այդ նույն գինին չթողեցին թե Մոլդովայի համար, թե Վրաստանի համար։ Մոլդովայի եւ Վրաստանի ժողովուրդը կարողացան դիմակայել դրան, այսօր իրենց գինին էլ ավելի շատ վաճառվում է Ռուսաստանում եւ ավելի թանկ կան հայկական կոնյակը, նաեւ վաճառվում է Եվրոպայում, այդ ոնց իրենք դիմացան, մենք չենք դիմանա։ Կարևորը անվտանգությունն է, որովհետեւ իրենք դրան դիմացան, բայց իրենք սկսեցին ՆԱՏՕ-ի հետ զորավարժություններ անել, իրենք սկսեցին նորմալ սպառազինություն առնել։ Ոչ Ադրբեջանը, ոչ Վրաստանը, ոչ ՀԱՊ, ոչ ԵԱՏՄ-ը անդամ են։ Նայեք, տեսեք իրենց բանակները ինչպիսին են, իսկ մերը ինչպիսին են։ Այն դեպքում, որ երբ որ մենք բանակ ունեինք, իրենք նախանձով էին նայում։ Այդ խնդիրը սրանում է, սա ամեն ինչը վերափոխել է պետք, ու որ Ադրբեջանից մեր վրա չհոխորտան, մեր ժամանակակից սպառազինությունը պետք եւ բանակը վերափոխել է պետք։ Ռուսաստանի հետ այդ աննարին է։ Դրանից կարևոր բան մենք այսօր չունենք։ Մնացածը գազ չի լինի, ջուր չի լինի, սոված կլինեն, կդիմանանք դրան։ Սահմանի կանգնած զինվորի կյանքը ամենատանկն է։ Այս երկրի ինքնիշխանությունն ու անկախությունը ամենատանկն է։ Այդ ուղղությամբ քայլեր է անել պետք։ Ոչինչ չանելը, նույն տեղում մնալը որևէ բան չի տալու։ Անընդհատ պատերազմի վտանգ է լինելու, անընդհատ սահմաններին խժդժոց, տնտեսությունը չի զարգանալու, մեզ էլ Մարիա Զախարովաները խելք են սովորեցնել։ Ինչ որ քայլ անել է պետք։ Ավելի զգուշավոր, ավելի նուրբ քայլ, քան մենք առաջարկում ենք, չկա։ Որտեղ մենք չենք ասում հենց վաղը դիր հանրակվի արա, մենք չենք ասում հենց վաղը դուրս արի։ Մենք ասում ենք սկսի գործընթաց, որով դու ուղենիշ ես ցույց տալի, որ Հայաստանը իր տեղը տեսնում է Եվրոպական միության ընտանիքում։ Իրենց օրակարգում չկա, հա, կարծես թե այդ կանալը չի։
իշխանության որդ է, օրինակ իշխանության ներկայացուցիչ պարոն Եղոյանը, որ ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի նախագահն է, ինքն ասում է դա մեր օրակարգն է։ Դուք մեզնից մեր օրակարգը տանում եք, ուղղակի ասում է դա ժամանակավրեպ է, ի նկատի ունենալով վաղաժամը։ Այսինքն գիտեք, իմ կարծիքով ես իսկապես քաղաքացիական պայմանագրում ընկերներ ունեմ, որոնց հետ ճանապարհ եմ անցել եւ ոչ էլ ճանապարհ։ Եվ իրենց հետ էլ էստեղ Գյումրի քարոշությանը մի եկա։ Պիտի ասեմ, որ իրենց մի մասը հստակ կիսում են մտածումները եւ գտնում է, որ մենք ճիշտ ենք անում եւ գտնում է, որ դա երկրին օգնում է։ Կամ մի մաս, որը մասնագետներ են, չգիտեմ, արևելագիտության մասնագետներ են, միջազգային հարաբերությունների, նրանք այդ սիրուն բաներին են սովոր տեսական, որ ասում են ներդաշնակման քաղաքականություն, բոլորի հետ լավ, հասնում է իրավիճակներ, որ դրա հնարավորությունը չունես, չես կարող ներդաշնակել։ Բայց իշխանություն ասելով ո՞ւմ նկատի ունեք, այսինքն ժողովուրդը կարող է ուզել օրակարգ սարքել եւ ինչ որ մի քաղաքական ուժ, այդ թվում նաև իշխող ուժը, չպիտի ենթարկվի այս ժողովրդի կամքին։ Մեր երկրում ես կարծում եմ, որ օրակարգ թելադրողը ժողովուրդն է, եւ մենք հիմա եկել ենք այդ օրակարգը հրամցնելու, եւ կարծում եմ, որ այստեղ մենք պիտի համերաշխության մտոլորտում հասկացողության տանք միասին։ Չեն կարող 50,000 մարդու ստորագրությունը անկարևոր համարել եւ սա չհամարել օրակարգային։ Այս պահին Հայաստանում քաղաքական մի օրակարգ կա, եւ դա այս ստորագրահավաքն է Հայաստանի Եվրամիության անդամակցության ուրեմն վերաբերյալ։ Հետևաբար ես կարծում եմ, որ շատ արագ առաջիկայում մենք այս ստորագրահավաքը կավարտենք, քաղաքական process-ը կսկսվի ազգային ժողովում եւ իշխանությունների տրամադրություններում էական փոփոխություններ մենք կտեսնենք, որտեղ իրապես հնարավոր չի հանրային այս տրամադրություններին ուղղակի ընդհանրաց չգնան։ Այս տեմպերով հանրակրեն երբ կնշանակվի ազգային ժողովում, չգիտենք երբ հնարկումը կլինի ներողություն։ Եթե ազգային ժողովը ընդունում է մեր առաջարկած օրինակիցը, մենք հանրակրեն գնալու կարիք չունենք։ Իրենք ըստ էության ընդունում են մեր առաջարկը եւ հրճակում են, որ Հայաստանը այդ կուրսը որթեգրում է, արդեն հանրակրեն կարիք այլևս չունի։ Պարոն Խոշոյան։